Ես Էլինան եմ, 23 տարեկան, Արցախից, Մարտունու շրջանից, գյուղ Վերթաշենից, բայց մի 5 տարուց ավելա ապրում ենք Ստեփանակերտ քաղաքում, քույրիկներիս հետ ուսանում ենք, վարձով ապրում ենք Ստեփանակերտ քաղաքում։ Դեկտեմբերի 12-ին, երբ արդեն լուրեր էր պատտվում, որ ադրբեջացինք ինչ-որ բարաներ են դրել, Շուշի հատվածի ճանապարհը արդեն փակել են, բոլորս մտածում էինք, որ ընդամենը դրանց խեղկատակներն է, ինչպես միշտ, որովհետև մինչև բլոկադան էլ արդեն մի տարուց ավել է գազ չկար, գազն էին անջատում, ինտերնետն էին անջատում, տարբեր սենց գործողություններ էին անում, ու ընդհանրապես խուճապ չկար իմ մոտ, բայց մտնելով խանութ հասկանում էր, որ մարդիկ խուճապը հար եղած, խանութները դատարկում են, իսկ ես միամիտիկ պես ամեն ինչից կես կիլոգրամ էի վերցնում, կես կիլոգրամ մակարոն, գրեչկա, այնց համ երեխո հետ էի, ծանր չէի կարող տանել, իսկ մարդիկ մեշոքներով, բրինձը մեշոքներով էին տանում, գրեչկան մեշոքներով էին տանում, այլուրը, ընդհանրապես չէի մտածում ես այդ ամենի մասին, իսկ միրգ վանջարեղենի մասին, գիտեի թե կա էլի լիքնա, չէի պատկերացնում, որ վերջանալու հատկություն ունի։ Արդեն մի քանի օր տևեց սենց բլոկադան, հասկանում էին, որ արդեն տանը սկսում է սնունդը վերջանալ, իսկ խանութները լրիվությամբ դատարկ են արդեն, գնում ես խանութ, ոչ մի բան չկա, սկզբի օրերը դեռ մի քիչ քաղցրեղեն կար, բայց մի օրվա ընթացքում էդ էլ ամբողջությամբ վերջացավ, մարդիկ տոննաներով էին տանում, ինչ մնում էր արդեն խանութում, խայտառը քներով էին վաճառում, մոռացել ենք արդեն ծվի մասին, մոռացել ենք մակարոնի, ամեն ինչի մասին, կարտոֆիլի մասին, չգիտեմ, տանը եղած վերջին կարտոֆիլով կարկանտակ էի պատրաստել ու տեղադրել էի համացանցում, եթե կան հղիներ կամ բալիկներ, որ շատ են սիրում, չունեն տանը, սիրով կկիսվեն։ Ու եղան մարդիկ, որ եկան, ու ասենք դատարկաձեռը չեկան, իրենց հետ ես նշել էի, որ գումար չեմ վերցնել, իրենց հետ բերեցին ինչ-որ մի բան, ասենք կներ այդ կոնֆետ կամ ինչ-որ մի հատ խնձոր, այդ շատ շոկային էր էլի տեսնել դու խնձորը մոտիկից, ու տալ երեխայիդ ուրախանալու բան էր։ Բլոկադայի օրերը շատ դժվար էր, քանի գնում էր, ամեն ինչը դժվար էր, արդեն սկսեցին լույսը անջատել, լույս չունեինք, հետո որոշեցին, որ պետք է գրաֆիկով լինի լույսը, տարբեր թաղամասերում, տարբեր ռեժիմով, մի կողմից ցուրտն էր, մյուս կողմից լույս չկար, չէր կարող անտակացնել, գազ չկար, արդեն պետք է դու առավոտ ժամ 9-ից, որ լույսը տալիս են մինչև, ասենք 12-ը, պետք է կարողանայիր հեռախոսը սերետկի դնել, կարողանայիր ճաշ պատրաստել, եթե երեխան լողացնելու էր, պետք է ամեն մեկը չուներ այդ բաղնիք հետ տակ ջրի, ասպես ասած հարուստությունը չուներ, պետք է ջուր պատրաստել երեխան լողացնելու, հետո լույսերը անջատում են, չգիտես, սենց այդ խառը վիճակ ու պետք է դրա հետ հասցնես, հետ կանգնես, իսկ ես համասարանում սովորում եմ երեխայի հետ, իսկ արդեն սեպտեմբեր հետո եկավ, որ պետքա երեխուն նպաստը չէր լինում, պետություն ասում էր փող չկա, իսկ գները խայտառակ գներ էր, մի հատ կին, Նարինե անունով կին, Շուշիից տեղահանված, ասեց, որ ունի հողամաս, ցանկացողները իր հետ կապվեն, քաղաքից մի քիչ հեռու է ինքը, տրանսպորտը կես ճանապարհը չկա, գտամ հողամասը, պետք է այդտեղ զբաղվի, էլի։ Ես զանգեցի, գրեցի, պատասխանեց ինձ, արձագանք հետ շատ դրական, ու հողամասը ես վերցրեցի անվճար, անվճար վերցրեցի ու այդ ժամանակ սերմեր էին տալիս, ես էլ դիմեցի, ինչ տվեցին, հետո գյուղում տվեցին, մաման ինձ տվեց, գնեցի ինչ-որ չափով, նաև այդ իրենք, որ տվեցին գյուղում դրանով էր, ու սկսեցի այդտեղ զբաղվել երեխայի հետ, նույնիսկ սկզբից մամաս եկավ, Ստեփանակերտում են, ախպերիկները սկզբից օգնեցին այդ մաքրելու հատ, փակելու տարածքի հատվածը, հետո ես քուրիկս կամ ես մենակ Լուսայի հետ գնում էի, այդտեղ ասել էին, որ ջուր կա, բայց եկամ ջուր չկա, ջուր եկամ հարևաններից էի խնդրում շշերով, հետո արդեն իրենցից չամաչեցի, տենց բանը, խողովակով ջուրը քաշեցի, ու ամեն ինչ ցանում էի, լոլիկ, բարում, կասար, բլոկադայի ժամանակահատվածներ, մինչև սեպտեմբերի 19-ը, հա, մինչև սեպտեմբերի 19-ը, մինչև վերջի օրն էլ ես այդտեղ զբաղվում էի, ու բան, լիքը լոբի ունեցա, անընդհատ կիսվում էի էջում, մարդիկ տեսնում էին դդում, լոբի, լոլիկ, վիվա, սմբու, կանաչների տեսականին ունեի, ամեն ինչն էլ լինում էր, հողը լավն էր,
ջուրն էր, որ պակասել է, չափերը այդքան չէր խոշոր, ասենք ազարը, բայց եղածն է միշտ կիսվել եմ մարդկանց հետ, նաև հաղիներին, կերակրող մայրերին, գրում էի, որ ճիշտ է շատ չի, բայց անվճարը, ամեն ինչ չէ փողի մեջ էլի, բայց փողի պակասը մի պա ինձ շատ նեղեց, որովհետև արդեն տավարի միսը արժե 7000-ից 10000 դրամ կիլոգրամը, ու պետքա, եթե փող չունես, վերջ, չունես, երեխը ծված պետքա մնա, կարտոֆիլի կիլոն 2500, գազարը 3500, նուրը, էլի տենց ամեն ինչ տենց խայտառակ գներ, այն ամենավերջին կարկոտը խփած խնձորը 2.8-2.5, ու արդեն որ ընկերներիցս արդեն բան արեցին, տենց ինչ-որ հայտարարություններ տվեցին, որ դրամահավաքան եմ, որ ինձ որպեսի օգնեմ, որովհետև որ ես սկսվել էի, որ արդեն իրոք ֆինանսապես ես չեմ ձգում, 33000 նպաստ պետք է ստանամ պետությունից, այդ էլ չի տալիս, ասելով որ գումար չկա բյուջեում, իսկ ես չէի աշխատում, լուսեի նայող չկար, փոքրեր մանկապարտեզը չէր ընդունում, այդտեղ լելի ծանոթով էր, ամեն ինչ ծանոթով էր, հատա տենց ընկերներից միջոցով գումար հավաքեցին, փոխանցեցին ինձ, ու կարողանում էի թույլ տալ, ու կիսվում էի ես, որ ինչ առա այդ գումարով կամ ինչ որ անհրաժեշտ էր, իրոք շատ էի ամաչում այդ ժամանակ, որովհետև ես միշտ աշխատել եմ, միշտ ստեղծել եմ, բայց ամոթնի կողմ դրեցի, որովհետև գիտակցեցի, որ դրանից կարող սովից իմ երեխան մահանալ, որովհետև դեպքեր եղել է, որ սովից մարդիկ մահացել են կամ մայրը գնացել է որպես դաշխատի, երեխաները մահացել են սովից, չգիտեմ, տարբեր դեպքեր, ու սեպտեմբերի 19-ին գնացել էինք հիվանդանոցներով անցել էր երեխան, արդեն գնացել էինք, որ պետք է ֆոտո անեին մանկապարտեզի համար, երկու անգամ նկարում են, երրորդը նկարելուց գրակապայթունից են լսվեց, այդտեղ մի հատ կին սկսեց ահավոր լացել, վախեցած բան, ու միացավ տագնապի ձենը, մի անգամից պայթուներ, կրակոցներ ու ձենը, այդ տագնապի ձենը անտանելի էր, ամցած պատերազմից հետո հույսուն է, որ կյանքում էլ չեմ լսի, կան կոնկրետին երեխաները չէ լսի, բայց արյոտես պատմությունը կրկնելու հատկություն ունի, մարդիկ դուրս էին գալիս անթատ քաղաքում, ոնց որ սենց մրջյուներան վազքի մեջ լինեն, այդ տենց տեսարան է, ամեն մեկը փախչում ավազում ամեն տահավոր էր այդ վազքը, մարդկանց այդ փախուստը, մեքենաները, արագությունը, գրակոցները, արդեն կոկորդս վառում էր ռուսեն գրկած վազքից, ու եկեղեցի աստիճաններին արդեն չէի կարողանում, վերևը տղամարդիկ կանգնած էին, գոռում էի, որ մեկը գա կոնե երեխան օգնի, վախենում էին մոտիկանային, հետո մի հատ ջահել տղա երեխա մոտիկացավ ու փորձեց օգնի աստիճանները բարձրանալ, ու մտա տեսա քույրիկներս արդեն եկեղեցին նկողում էին, առաջին բանը որ հարցրեցի, ասեցի ջուր հաց վերցրել եք, ու պատասխանեցին որ չէ, ուղղակի անջատված դուրս ենք եկել, այդտեն չգիտեմ ահոր ջղայնացած մեն ոնց կարելի է երկու հասարակ տնից դուրս գա ու դատարկած եր, ինչ որ մի բան հետները փաստաթուղան թե ոչ մի բան, մտա այդ եկեղեցին նկող, բոլորը մանուկներ են, ծնողները, մամաները, տատիկները, ու բարձր ձենով ասում են, որ տուն եմ գնում, ինչ որ մեկին ինչ ա պետք տնից բերեմ, մեկը տակդիր, մեկը թազանձեռոցիկ, ջուր, հղիկ այնտեղ, հաղաց չգիտեմ, ու կպայթուները կրակոցների ձենը ընդհանրապես չի կտրում, անընդհատ խփում են, խփում են, սպրոց կար մանկական, գանկային ասեցի գետնին գցի, թող երեխեք խաղան սպաղվեն, անջատվեն էլ ամեն ինչից կոնեն չոր չափով, մենք գնանք տուն շուտ կանք, թե չէ, մի գնացեք, պետք չէ այդ հացը, ասեցի ոնց պետք չէ, երեխան հիվանդանոց է տարեսօրս կմների, սոված անալիս վերցրեցին, երեխան սոված, ու արդեն վազում ենք, հենց մեր տունը ծորի հետևնա, զորամասին, ու մերին ասում ա բան, մերին ասում եմ դու գոնը մի քիչ արագ գնա, որ հանկարծ մի բան լինի, լուսային դու տիրություն անես, ասում ենք իշրես երկուս իրար ձերք բռնած ինչ լինի, իրար հետ կլինի, արդեն այդտեղ դավիճկաներս հանում եմ ու թողում, ոտքերս բաց վազում եմ փողոցի մեջ տեղով, տղամարդիկ են լինում կանգնած, ասում ա բան, եթե գնում եք եկեղեցունը կող, ինչ-որ բան դնենք, հետները կարա կտանեք, ասեցինք հա, տնից արագ դուրը մինչև վազում էր այդ ձեները, հենց կրկրժանի հատվածներ էլի այդ վերևի, ու մի անգամից հաստատ մտածում ենք, որ հետ չեն գնա, բայց արագ շիշը ջուր լցրեցինք, այնտեղ փոքր թեթև տենց վերմակ դոշակ վերցրինք, խաղալիքներ վերցրեցի, հացը պարտադիր տան ինչ կար պատրաստած, նրանցից ընդհանրապես կապ չունեինք, ամսի 19-ին ոչ մի րոպե
կրակոցիցենը չէր կտրվում, մենք եկեղեցինը կողում էինք, այդ պատուհաների հատվածը բաց, ինչ-որ աճյալներ մեզ տվեցին, սոված էին շատերով, տենց այդ իմ ունեցած հաց կիսեցի բոլորի հետ, այնտեղ փոքր երեխաներին տակ դիր ինչ ունեի կիսեցի բոլորի հետ, 20-ին արդեն երեխայիդ գնացել էի, տեսա, որ մարդիկ դուրս են գալիս մեկողից, Լուսեին տարա մի քիչ, այդտեղ հենց խաղահրապարակ կա, խաղում էր Լուսեն, ու կարծես ոնց որ այդ պատերազմը չլինի, կարծես ոնց որ մարդիկ ուղղակի փողոցում տնային շորերով, կեղտոտ, հենց քայլում ենք մեր համար, մազերը ոչ ցանրած, ոչ լվացված, իսկ երեխեք խաղում են այդտեղ խաղահրապարակում, դիմացը եկեղեցին է, ոնց որ սենց այն պատերազմը չի, ոնց որ չես հասկանում, ինչ ա կատարվում, ոչ մի նորմալ երկրում պետությունում տենց բան չի լինում, ասենք 21-րդ դարում, որոշեցի, որ գնամ հիվանդանոց, Լուսեի փաստաթղթերը վերցնեմ, որտեղ մարդիկ տեսնում է փողոցում, գնացել են երեխայի քարտերն են վերցնում, ես էլ իջա, Լուսեի հետ դարակներում փնտրում էի, հազիվ գտա Լուսեի քարտը, ու արդեն գալիս էին նկուղ, նորից իրեն կրակում էին, սկսեցին կրակել ու զենքերով Ստեփանակերտի մեջ իրեն հանգիստ իրենց համար կրակում էին, մարդիկ են ասում են, որ պետք է բան գնանք դեպի Իվանյան, այդ տեղը էլ, այդ ռուսների պոստը, այդ տեղը իրենց ընդհանուր այդ ամեն ինչը, այնտեղից մարդիկ կարող է դուրս կան, թողում են իբրև, սենց պանիկա էր, մարդիկ վախեցած, ոչ մեկը ռուս իր համար մեքենայով շրջում էր Ստեփանակերտում, կրակում են, իրա պետքն էլ չի, ահա որ խոճապ էր, այդ պահին է քուրիկներից գնացել են հեռախոս արդ կատնելու, իրենցից ոչ մի լուր չունեմ, Ղարաբաղ Տելեկոմում ահա որ էր, մի հատ ռեզետկայի վրա 1000 հատ սենց տոկ ենք կծրել, ամենավերջին ձևով, չգիտեմ, իսկ մերոնցից ընդհանրապես 4-որ կապ չունենք, պապաս համացանցում եղավ, գրեց, որ ողջա, քերիներս մահացել են, ինքը ողջա, մամայից ոչ մի նորություն չունի, հետո մեր գյուղից եղբորս մոտիկ մի տղա գրեց, որ ինքը պոստերում է, բայց գյուղի հետ, գյուղապետի հետ խոսացել են, թե տնորեն հետ, որ բոլորը ողջ են, գյուղի վրա համերը չեն խփել, նկողում են, հանգիստ եղեք, սպասում են, որ օգնություն գնա իրենց հանեն գյուղերից, թուրքը մտել արդեն նացած գյուղերը վերցրել է, իսկ իրենք երովես արդեն այդ վերցրել է, մարդիկ պանիկա էին անում, որ մտել է թուրքը, մարդկանց մորթել է, նկարներ կա, սենցնեց, կորածներ շատ են, երեխաներ չկան, տարբեր նկողներ են գնացել, հետո այդ զինադադարը որ եղավ, արդեն մարդիկ գալիս էին, իջնում էին դիրքերից, գալիս էին իրենց հարազատներին գրկում, ուրախանում էին, իսկ մենք սենց որպես քույրիկներով, քույրիկիս ընկերներն էլ, սենց սպասում ենք, որ այդ օրը մեզ է կսպասի, որ պապաս կգա, մեզ որք չի թողի, հետո այս մտացում է, որ մամաս ու ախպերիքներս էլ չկան, ու քրիքներս համոզում է, որ ավելավա իրենք մահանան, քան թե իրենքն են ադրբեջանցում, ավելավա իրենք մահանան, ու մի օր բան մամաս կապի դուրս եկավ, զանգեց, ասեց, որ Լուսեն էլ անընդհատ իրենց անունն է տալիս, լացում է, կապրիզները անում, չի ուզում այդ մթության մեջ մնա, անընդհատ լաց, բան տատիկին է ուզում, պապիկին է ուզում, բոլորը կապը եղավ ծնողների հետ, բան պատերազմից արդեն 4 օր անց, հետո մերոնք նոր կապի դուրս եկան, համացանցում գրում է, որ ինչ որ կարող են մեկը գյուղից կապ ունենա, բոլորը իմ հետ հավասար տանջվեցին, շատերը, երբ մենակ ես է ռիալ ինֆորմացիա տալիս Արցախում ինչ ա կատարվում այդ պահին, լիքը մարդ սկսեց հետևել ինձ, բոլորը աղոթվում էին, լավ բաներ էին գնում, որ դու ուժեղ ես, կդիմանաս, տենց արդեն, որ մերոնցից լուր ունեցանք, սենց Ստեփանակերտը բոլորը խառնաշփոթ էր, մարդիկ, որ արդեն ասեցին պետք է դուրս գաք, դուրս են գալիս, չենք հավատում, հետո որ համացանցում գրեցին, որ արդեն 40 Արցախից, Արցախցի տեղափոխվել արդեն կորնիցով, թե ինչ, այդպես մի բան եմ հիշում, չի հավատում, հետո տեսա, որ մարդիկ իրոք գրում են, որ հա, տենց բան կա, մերոնք, որ արդեն կապի դուրս եկան, ասեցին դուրս են գալիս այսօր, դու դուրս արի, երեխոն հանի, մտածել ենք, որ պետք է ընդհանուրով դուրս գանք, բայց արդեն չէ, ավելի է իջխանացել, մտածեցի, որ չէ, ես կհանեմ Լուսեին, գոնե ես ճամփան կտանեմ, ու ամսի 25-ին ուղղակի ճանապարհ ընկա, վերցրեցի տանը մի քանի շոր կար մոտս Լուսեից, շոր վերցրեցի ջուր, մեկ է կես կտոր հաց,
ու դուրս եկա, անծանոթ մարդկանց խնդրեցի, որ իրենց հետ կարող են տանել մեզ, ասեցին կարող է պայուսակում տանա կամ ինչ-որ բան, ասեցի ոչ մի բան չկա իմ մոտ, այնպես բաներ սուր գործիք չկա, սարում որ գործիք չկա իմ մոտ, ու ճանապարհը ահավոր էր, դեռ ասենք ակի ինչով գնացի, անծանոթ մի հատ մեքենա էր, շտապողնության որ նման ինչ-որ մեքենա, բայց այդ սպիտակներից չէ, որ նենց բանակային լինում է, որ ու բան, ասենք դեռ հիվանդանոցի մոտ էինք, որ 5 րոպեի ճանապարհը 3 ժամից ավել տևում էր, ու ահա որ սելավ սկսեց, կենթանիներն էին արդեն մարդիկ թողել էին, բաց էին թողել այդ կենթանիներին, շներին, ամբողջ փողոցները շներ են, մեքենաները ասենց 4 շարք իրար հետևից կանգնած, ասենք չես կարա հետ գնաս կամ դուրս գաս, ու ուշեղ պայթունից են լսվեց, մենք մտածեցինք այդ ամպրոպից էին նա, ահա որ սելավ էր գալիս, բայց չէ, ես նկատեցի, որ մեր տղամարդիկ վազում են ինդիմացով մեքենայում, ես տարիստում եմ լուսենի կիսաքնած, ու գետնին պարկելով տղամարդիկ վազում են, թե մեռնում ենք, ճանապարհ տվեք, մեռնում ենք, պարզվեց, որ բենզին ես ապրավկան պայթելա, ու լիքը զոհեր կան, վիրավորներ կան, մտածեցի, որ պետքա հետ գնամ, ու հետ եկա ես, քույրիկներից մոտ եկա, արդեն եկա տեսամ, որ մայրիկս եկել են, հասել են մեզ, ու Լուսեին թողեցի, Facebook-ում կարդացի, որ բժիշկ գրելա, որ կամավորները պետք եկեք, արդեն որ դու հիվանդանոցում սովոր ես, որ պետքա մաքրություն լինի, աղմուկ չլինի, բայց հիվանդանոց այդ պահին, ոնց որ մարտի դաշտը տեղափոխած դինի հիվանդանոց, ամբողջը բարված շոր էր, գալինան լիքը ոսկեղեն գետնից կտես, տվեց բժշկին, ասեց գետնից, տեսեք ուննա, ես անարդար բաներ չեմ սիրում, տվեց երեխեն իրենց, ու ահա լիքներ այդ հիվանդանոցը, կամավորներ էլ էին լիքը եկել, արդեն տեղ չկար քայլելու, վիրավորները շատ են ամբողջությամբ գետնին պառկած, ամեն տեղ հիվանդ էր, բոլոր հիվանդանոցների այդ վիճակն էր, ես կոնկրետ մանկական հիվանդանոցն եմ գնացել, իսկ հաջորդ օրը արդեն հանրապետական հիվանդանոցում եղել եմ, բայց այնտեղ որպես կամավոր չէ ուղղակի մտել էի, բայց ահա դա 25-ին էր, ամսի 25-ին, 26-ին, ու դու 27-ին, ես 27-ին հայաշ չի ուզում, ասում են ես կմնամ, դուք Լուսեին հանեք, ու ասում են չվեր երեխեն, ու մի չունի չես ունի, ու ես բորբ թողում, հետո կարվա քեզ չների քո երեխեն, ասում են ես պետք եմ ստեղ տեղեքին, ես պետք եմ, չգիտեմ այդ քանով կարվա ես մասնակեր չեմ, բայց նորմալ բժիշկ չկար, տեղ չկար, բայց որ էր այդ բենզինի դեպքը, ու այնպես ստացվեց, որ ես ասել էի, չէ, առանց ձեզ չեմ գնալու, առաջինը տղեքին հանեց ին օղաթյուրներ ովի կան, իրենց առաջին իրենք դուրս եկան, հետո ես, թե չէ, շատ ծանր էի տանում։ Այդ 27-ին։ Հա, 27-ին, հենց ու դուք 28-ին։ 27-ին իրենք դուրս եկան, հետո ես ճանապարհ ենք արդեն, ու կամ 2.5-ից ավել ճանապարհ եկան, Լուսեն ջուր էր ուզում, ջուր չկար, այդ կեղտոտներ, բինտի ու բամբակի վրա սենց դնում, ակի շուրթերոտ հասացնում, որ ծառայությունից ինչ-որ բան ուտելիք չունեինք, մամայինք հետները մի քանի հատ սենց փոքր լավաշատի բան էին տվել, այդ էին հետներս, ու դուրս գալուց հենց այդ 4-րդ դպրոցի մոտ եղբորս հետ գնացինք, ինչ որ մեկի այգին է, կանչեցինք տանը մարդկա ոչ մեկ չարձագանքեց, ամբողջ հայլատը խաղող էր ու սերտերի, քաղեցինք ես աղբերիկս, ու տեսեք ինչ որ աղջիկ երեխա է գալիս, ասացի կները ուղղակի մենք հարցրեցինք, մարդիկը ասաց թուրքն է գալու, քաղեք ինչքան պետք է, դոբրակով քաղացիկ ու բերեցի այդտեղ երեխեքի հետ կիսեցին, Լուսեն ոնց էր ուտում այդ խաղողը, ոնց որ չգիտեմ, մտածեցի, որ սովոր չի մնա, գիրավ, հետո Սերգեյ Բլյուկի գիրավ, ու անընդհատ սպասում էի, որ դուրս կգանք, բայց մտածում էի, որ դուրս գանք, այսքան շամ սպասում ենք մենակ դուրս գալուն, բայց հետ չեն գալու, ու այդ պահին չէի հասկանում, տագնապայում ներսում, իմ ներսում ինչ ա կատարվում, մի պահ դուրս եկա մեքենայից, ինձ խորը շունչ քաշեցի ու սկսեցին համբուրել այդ քարերը, հող վերցրեցին հետ, հող քար վերցրեցին ու հետ էին այմ անընդհատ, ու մտածում էի, որ կգանք, էլի կգանք, բայց ունեի, որ չգանք։